Հայաստանի շուրջ եւ Հայաստանի ներսում իրադարձությունները շարունակում են մնալ մեր ուշադրության կենտրոնում։ Նիկոլ Փաշինյանը չստորագրեց ՀԱՊԿ փաստաթուղթը, իր ելույթում վարչապետն ընդգծեց, թե իրավիճակի քաղաքական հստակգնահատականի բացակայությունը կարող է նշանակել ոչ միայն ՀԱՊԿ-ի կողմից դաշնակցային պարտավորություններից հրաժարում, այլ նաեւ Ադրբեջանի կողմից մեկնաբանվել որպես ՀԱՊԿ-ի կողմից կանաչ լույս Հայաստանի դեմ հետագա ագրեսիայի համար։ Այս թեմայի շուրջ կլսենք քաղաքագետ Էդվարդ Անտինյանին, բարձրաց պարոն Անտինյան։ Ամենատրամաբանական հարցը, որն առաջանում է ՀԱՊԿ-ի երեկվա այս գագաթնաշ ժողովից, հետևյալն է. Որը պետք է լինի Հայաստանի հաջորդ քայլը։ Նախ, որ ընթերցեցիք, որ Նիկոլ Փաշինյանը չստորագրեց հռչակագիրը, իհարկե դրական է, որ չստորագրեց, բայց հարց է ցակում. Իսկ մենք սպասում էինք, որ պետք է ի վնաս մեզ կետեր լինի, որի պատճառով չստորագրենք, թե ժամանակն է, որ մենք մտածենք, օգուտ մեզ պետք է կետեր լինի, որ մյուսները պետք է ստորագրեն։ Ի վերջո ՀԱՊԿ-ը պատշիչ կառույց չի, որ ասենք, այսինչ լավ է, ուզում են մեզ պատժեն, մենք էլ կարողացանք վճռականորեն մերժել։ Չէ, մենք կոլեկտիվ անվտանգության համակարգ է, որտեղ մտել ենք մեր կամքով, եթե դա մեր սպասումները չի արդարացնում, մենք կարող ենք ասել հաջողություն։ Այսինքն, սա ընդամենը մի քայլն է, որը նորից ֆիքսեց, որ կարող էր ՀԱՊԿ-ը գալ Ադրբեջանի ոտնձգություններից հետո մի այնպիսի որոշում կայացնել, որին Հայաստանը դեմ ըլներ։ Ուրեմն մտածենք հաջորդ քայլի մասին ձեր ասած։ Այսինքն, Հայաստանի իշխանությունները միանշանակ արդեն իրանց համար պետք է ֆիքսեն, որ այդ անիմաստ կառույցում մենք անելիք չունենք։ Կապ չունի, մենք երբ կդիմենք դուրս գալու կամ կանենք այդ քայլը, թե չէ։ Մի քիչ այսպես ասած կբավարարվենք այդ հաճույք ստանալով, կոնտր քայլ անելով նոր, եթե մենք դուրս եկածել ենք, այդ հաճույքը չենք ստանա, ասեմ ինչից։ Չէ, որ Ռուսաստանից խոսում են ամենաբարձր մակարդակով համապետական ալիքներով, ինչից են խոսում։ Ասում են, բա ուր է ՀԱՊԿ-ը։ Ասում են, բա մենք վերցել ենք Ուկրաինայի 4 մարզերը, միացրել ենք Ռուսաստանը, դարձել է մեր պետության մաս։ Բա հարցակվել են մեր պետության տարածքի վրա, իրանք էլ Խերսոնից հետ են քաշվել։ Ասում են, բա հիմա ՀԱՊԿ-ը պետք է մեզ չօգնի։ Այսինքն իրանք միադակցում են այդ թեմայը, տենան գծերն են ստուգում, էլի թե ինչա։ Դե Լուկաշենկոն էլ այդ դրամաբանությամբ երեք մի հայտարարություն արեց, որ եթե Ռուսաստանը փլուզվի, մենք պետք է մենակ փլատակների տակ այս։ Լավ, ես այդ հարցին կասեմ։ Ես ինչի եմ ասում։ Հիմա երբ որ Ռուսաստանից որոշում են մի հատ գծերը ստուգեն, այսպես ասած, թե մենք ինչ ռեակցիա կտանք, բա ուր է ՀԱՊԿ-ը, եթե ՀԱՊԿ-ը չի միջամտում Ռուսաստանի առաջարկությամբ, չի մտնում պատերազմի մեջ, ուրեմն անիմաստ կառույց է։ Վայ, շնորհակալություն, հազիվ գլխի ընկաք, որ այդ ինչի մասի, որ Հայաստանն ասում էր, մոռացաք, հա, որ Հայաստանի տարածք են մտել։ Լա, Հայաստանի հենց տարածք են մտել, վիճելի չի, ոնց որ դուք մտել եք անեքսիայի ենթարկել Ուկրաինայի տարածքը, որ ակնկալում եք, որ ձեզ մենք պետք է օգնենք։ Այսինքն Հայաստանը պետք է իր վճռական ոչը ասի, որ ինքը այդ պատերազմում անելիք չունի։ Նույնիսկ եթե կասեն, բա տեսնում ես, դու էլ մեզ չես օգնում, դրամայ մենք քեզ չենք օգնի, ժամանակագրականը պետք չի խառնել, դուք մեզ չեք օգնի, որ հետո ենք մենք ձեզ չենք օգնի։ Պարոն Անտինյան, մի շատ նուրբ շերտ կա, որին քիչ են անդառնում փորձագետները, դուք քանի որ այդ շերտին եկաք, եկեք քննարկենք, թե Հայաստանը ամեն ինչ արել է, որպեսզի ՀԱՊԿ անդամ երկիր, որպես առանձին պետություն, ռուս-ուկրաինական այս պատերազմի կամ հակամարտության մեջ չմտնի կամ որևէ կերպ չներգրավի։ Եվ տրամաբանական չի լինի արդյոք այն մտահոգությունը, որ եթե ՀԱՊԿ-ի շրջանակներում Հայաստանը որոշում է նաև իր անդամ երկրներից մեկի խնդիրներին չասոցացվել, անդամ մյուս երկիրն էլ տրամաբանորեն հայ-ադրբեջանական խնդրին չասոցացնելու նպատակ կարող է դնել, այսինքն սա այն մյուս տեսանկյունից դիտարկելու արժանի հարց է, թե ոչ։ Դե խնդիրը նա է, որ մեզ պետք է հենց դա ասեն, ասեն, բա դե տեսնում ես, դու էլ չես արձագանքում մեզ, էլ մեզանից ինչ ես ակնկալում։ Այսինքն մենք հասկանում ենք, որ դա անիմաստ կառույց է, էլի։ Իրանք ցանկացած այդ քայլով դա են ապացուցում։ Բայց որ կանգնում են համապետական ալիքներով, պաշտոնական կրեմլի ոչ պաշտոնական խոսափողներն ասում են, մենք միայնակ ենք մնացել աշխարհի դեմ։ Այո։ Այսինքն ի՞նչ ՀԱՊԿ։ Ռուսաստանը մենակ է պայքարում։ Բա մենք էլ ենք դա ասում, բա որ մենք մենակ էինք մնացել, չնկատեցիք։ Այսինքն բայց էինք ասում, որ մենք մի համակարգի մեջ ենք, դուք մեզ ասում եք, չենք հասկանում, ինչ եք ուզում մեզանից, մենք ուրեմն պետք է ինչ է, մեր գործը թողենք գանք ձեր գործով, բա մեկը հարցնի, բա ձեր գործը ո՞րն է։ Ու դրա համար հիմա
ես ինչի եմ ասում, որ մենք իհարկե կարող ենք ասել, որ հապկից դուրս են գալի, չնայած Հայաստանի իշխանություններն ասել է, որ նման օրակարգ չունեն, եթե հանկարծ կլինի Հայաստանի իշխանությունների վրա ճնշում այնուամենայնիվ չեք ուզում մասնակցեք ուկրաինական պատերազմին, Հայաստանի իշխանությունները պետք է հստակ ասեմ, հաջողություն, մենք գնացինք. Ինչ հարց է լուծվում հապկից դուրս գալով։ Այս հարցի պատասխանը համենայն դեպս մենք ստանում ենք որոշակի շրջանակներից, այդ թվում ակցիա անող, հա, 3 մասնակիցներից, բայց ամեն դեպքում խորը շերտերի չենք առադառնում։ Խնդրեմ այս հարցին պատասխանեն, կարելի է կձևակերպեմ հաջորդ հարցը։ Հա։ Տեսեք, հապկից մենք առիթ եղել է միշտ խոսել ենք այն մասին, որ Վրաստանն ու Ադրբեջանն էլ էին հապկի անդամ եւ հապկից դուրս եկան եւ ոչինչ չկործրեցին։ Դա ժամանակներն էին տարբեր։ Նրանք մտել էին ակնկալիք են վերում։ Ակնկալիք ունեին ստանալու, չստացան, ասին հաջողություն։ Էդ ինչ ճնշում գործադրեցին Վրաստանի եւ Ուկրաինայի, Ադրբեջանի վրա։ Հիմա մենք Վրաստանից ստացավ, էդ են ասում։ Վրաստանը չստացավ, բայց քանի որ չստացավ, դուրս եկավ։ Այսինքն ինքը մտել էր ստանալու ակնկալիքով, հետ ստանար Աբխազիան ու Հարավային Ուկրաինան, չստացավ, դուրս եկավ։ Ադրբեջանը մտել էր այն հույսով, որ այդ շրջանակները լուծի Արցախի հարցը, չէ՞ լուծի, դուրս եկավ։ Հիմա մենք մտածում ենք, ինչ հարց ենք լուծում։ Արցախի ոչ, Հայաստանի ոչ, Հայաստանի էլի չենք լուծում։ Էլի չի լուծում։ Այսինքն նշանակում է ասել, որ մենք այնտեղ այդ մնալը չեղացի հաշիվա։ Եվ միևնույն ժամանակ մենք պետք է նայենք, արդյոք այդտեղ մնալը սահմանափակում է մեկ ուրիշ հետ բանակցություն վարել, կյանքը ցույց է տալիս, որ ոչ։ Բայց հակադիր փաստարկներ են բերում այն մասին, որ հապկից դուրս գալու դեպքում Հայաստանի վարկանիշը արևմուտքում բարձրանալու է եւ արևմուտքը էլ ավելի ջանքեր է գործադրելու Հայաստանի թեկուս պաշտպանունակության բարձրացման ուղղությամբ եւ այլն, սա որքանով է իրատեսական։ Այսինքն արևմուտքը չի գիտակցում, որ հապկ նշանակում է նաեւ Ռուսաստան եւ հապկից դուրս գալ նշանակում է նաեւ փոշակյարումով արճակատման դուրս գալ Ռուսաստանի դեմ։ Հապկի լոկոմոտիվը Ռուսաստանն է եւ Ռուսաստանն է ուզում ցույց տա, որ մենք մենակ չենք։ Անգամ դիմակայում ենք ՆԱՏՕ-ի հետ, չնայած շատ մեղմ ժպիտ առաջացնում ՆԱՏՕ եւ ՀԱՊԿ, հա, բայց հիմա պատասխանեմ ձեր հարցին, որ արևմուտքի հետ հարաբերությունները լավացնելու։ Հիմա տեսեք, ուկրաինական պատերազմի ժամանակ արևմուտքը շատ լավ հասկանում էր, որ ինքն գնելու է սանկցիայի տակ։ Բայց եթե նախաձեռնությունը նաև Իրանն է եղել, ինքն է սանկցիա կիրառել Ռուսաստանի դեմ էներգակիրների եւ Ռուսաստանը շանտաժ է արել էներգակիրներով, ինքը ասել է, ես կհրաժարվեմ, Ռուսաստանը գները բարձրացրել է, ինքը ուրիշ տեղից է բերել, ասել է՝ մի կերպ կդիմանամ, բայց շանտաժին չեմ դիմանա, այսինքն ինքը ստեղծել է այլընտրանք, լավ թե վատ, բայց այդ այլընտրանքը ստեղծել է։ Արև Ամերիկայի Միացյալ Նահանգներնը շատ կոշտ ձևով նաև Եվրամիության անդամ երկրներին է օգնել, որպեսզի նրանք կարողանան այդ սկզբունքը պահեն։ Մենք, երբ որ խոսում ենք Ռուսաստանի հետ մեր հարաբերությունը վատացնելու, շատերը մտածում են, որ այս շատ մեծ հայրենասիրական բան է, կանգնենք Ռուսաստանին, ասենք վերջ։ Այդ դեպքում հարց, իսկ մենք մեր այլընտրանքի հարցը լուծել ենք։ Այո, ինչ այլընտրանք է ստանում Հայաստանը։ Մենք տարել ենք ամեն ինչ, տվել ենք Ռուսաստանին, նայել սիրահոժար վերցրել է, դա դարձել է վարչական լծակ, որից հետո մենք Ռուսաստանին ասում ենք վերջ։ Մենք ստանալու ենք այդ ամեն ինչը։ Մենք այլևս դիվերսիֆիկացրել ենք մեր արտաքին առևտրի հնարավորությունները։ Մենք այլևս, եթե լարսից կախված չենք, մեկ ուրիշտեղ ունենք դա։ Մենք էներգակիրների խնդիրը լուծել ենք, այսինքն արևմուտքին մենք չպետք է քայլ անենք, նոր արևմուտքն ասի շատ լավ է, մենք քեզ կորոշենք օգնենք, մինչև արևմուտքը որոշի օգնի, Հայաստանը կվերջանա։ Եվ մեկ էլ մի ուրիշ բան ասեմ, երբ որ մենք խոսում ենք Ռուսաստանի հետ կապված, մենք այսպիսի բան պետք է մտածենք, Ռուսաստանը անկախ պատերազմի արդյունքից, դա չի լինելու նախկին Ռուսաստանն է, իրանք վերարժևորել են իրանց հարաբերությունը աշխարհի հետ, գործընկերների հետ, ու իր պետության ներսում։ Նրանք շոկի մեջ են, չէ՞, նրանք չէին պատկերացնում ինչա կատարում, այդ պատերազմի դեմ արևմուտքը ոնց միասնական ներքաշվի, ոնց է իրանց երկրի վիճակը խայտառակ, ոնց է իրանց բանակի վիճակը խայտառակ, կոռուպցիան ինչի է հանգեցրել։ Այսինքն եթե Ռուսաստանը հանկարծ որոշեց իր հարաբերությունները վերանայի, մոռացել եք Դոնբասից առաջ ինչ էր ասում Դմիտրի Մեդվեդևը։ Բայց մարդն ասում էր, մեր արտաքին քաղաքական առաջնահերթությունը Եվրամիությունն է, արևմտյան ինտեգրացիան է, մոռացել եք։ Այդ իրանք Ղրիմի հարցը լուծեցին, Ղրիմից հետո սանկցիայի տակ ընկան, ասին արևմուտքը շատ վատն է, արատավոր բարքեր են եւ այլ եւ այլ։ Բայց մինչեւ այդ բաբացեք նայեք, իրանց արտաքին քաղաքական ինտեգրացիան դա չէր։ Ռուսաստանը չէր ձգտում Եվրոպային,
Pa Petros arachinit scris, la noi e kincerc. Aici că izgeteva Rusastan e vera berimuncă vera nai. Hamari vor paterazni mega vorre. Ișhanuțumna. Arachi demki macardakov. Vera nai umen. Vorbesi, tășna amang cel mai rus, e ucrainezi, jaur, ne dimice. Voi te viete ișhanuțun na megavor, ișhanuțun eschală în tunez, când izgete da e gav jaur, na megavor, harul taro virar ce ne e, tășna mi e menalo. Izgete rusasta na hankar zira ca ca canuțun e vera naiec, e vaseț vor, voci, aveli agresiv mar, cicara ga rusasta na mișhanuțan, agresia e patjarov, menchima venasumeng, mes, e vașhalit. E virang hankar. Vedem noi în Iran țara beretunei are budget. Mențiți vița cum ca ait nevec? E că cum oranac parun antine vor habki carcarun anta morina Kazakhstan miați al nangneriet razmavarakan nu nis neșana cuțian ha hamacurțac cuțune ha statum Kirgizian NATO i standard nene ha verts num e vare nescan nas ce hangarum ai hangaman ca vor menk vor ienk habkumen. Mezel ce hangali. Vreau să spun că hântir mai mult ce. E de hamar, mi-a spus și hântir el ca. Lukashenko e hosca asetic, mi-a dat el ca nici nu rați el de ane dar nu, încă vor asmeri, e terusa asta în Ucraina, cam poate de azi artun cum. Că vera na, vom să-și patrastec, mânal, platat neritac. N-a hedor hocnaki asela, e zarmanume, vor vorbe mecă cochit ce ase, cutere hosa, mec patrascenc, mănânc palatac niritac, e ce în pat care asta nu vor haia stană patraste, mănânc palatac niritac, e ce în patrast nu vor haia stani, hasara cu tune, căneri haia stani, ișhanuțeană, vor sida hojar, matargena, rusastani, caracacanuțeană, dar parzapes haia stani, ișhanuțeană, călățven pogoț, e dusc și părten. Ovuzmalni, ișpisi varcani, ișuzma unena. Եվ ստեղ ես նույնիսկ մտածում եմ, որ Լուկաշենկոն գերագնահատել է իր հնարավորությունները, այսօր ընդամենը 2 տարի է անցել, երբ որ Տիխանովսկայի քաղաքացիական զորքը փողոցում էր, իսկ Լուկաշենկոն ավտոմատով դուրս եկել, որ պաշտպաներ իր իշխանությունը շատ մեծ դժվարությամբ, այդ մարդիկ չեն քնել. Արևմտյան աջակցությունը Բելարուսին չի վերացել։ Արևմտյան ազդեցությունը ավելացել է, որովհետև տեսնում են, որ երկիրը տանում են արկածախնդրության։ Ու այս պարագայում պարզապես հարմար պահի է սպասում, որպեսզի զորքի դեմ ոտատակ չգնա։ Այսինքն բավական է մի քիչ իրավիճակը փոխվի, ուղղակի ժողովրդը փողոց կլցվի եւ Լուկաշենկոն ինքնասի դուք ու տեղում չես։ Երբ որ Լուկաշենկոն նաեւ ասում է մենք զորք չենք տա Ռուսաստանը Ուկրաինայում կռվելու, այդ այդքան միամիտ չենք, որ մտածենք ինքը պարզապես խնայում է իր զորքը, չէ, այդ զորքն է իրան պահում։ Այդ զորքը իր համար դարել է ազգային գվարդիա, այդ զորքը իր համար դարել է թիկնապահ զորք։ Սա է հարցը, այնպես որ իրան նույնիսկ չի հաջողվի փլատակի տակ թողել Բելարուսին, հանկարծ թող իր հնարավորությունները չգերագնահատի։ Իդեպ Պեդումայի պատգամավորը չէ, դեպուտատ, հա, Ռոման Ֆյոդորովը երեկ մի հայտարարություն է արել, Հայաստանը անօրինական պետություն է կարգել եւ կոչ արել այդ կոնտեքստում լուծել այդ անօրինական ռուսաֆոբ կազմավորման իմ Հայաստանի Հանրապետության հարցերը։ Քանի որ այնքան անլուրջ են վերաբերվում իր արածը, մարդը եթե հրապարակային հայտարարություն անում ու բացարձակ իրավիճակին չի տերապետում, ես ստիպված միշտ ասում եմ Բալիկ ջան, անկախ տարիքից, էլի, որ մի բան չես հասկանում, մի խոսա, Հայաստանը իր զգուշավորության պատճառով, ուստի դրա կարիքը չկար, միակ պետությունն էր խորհրդային միության հանրապետություններից, որ դուրս է եկել հանրաքվեով 91 թվականի սեպտեմբերի 21-ին հանրաքվե, երբ ուսկի դրա կարիքը չկա, կարելի է կարծել այն մյուսները, որ հանրաքվե չեն արել, դուրս չեն եկել, ու մնացել են խորհրդային միությունում փլված, բայց անգամ եթե ինքը այդ ասումը գոնե պետք է հասկանար, որ Հայաստանը հանրաքվեով է դուրս եկել խորհրդային միությունից, սա մեկ, երկրորդ, երբ ամենաօրինական, բայց եթե ասեմ միակը, հա, եւ մեկ էլ, մյուսը եթե խոսքագրում նրա մասին, որ նաեւ գունավոր հեղափոխության արդյունքում է Նիկոլ Փաշինյանն եկել իշխանության, այդ որ գունավոր հեղափոխության մասին է խոսքը, եւ որ խորհրդանական մեծամասնությունը գնաց քվյարկեց եւ Նիկոլ Փաշինյանին ընտրեց վարչապետ։ Դա Պուտինի նարատիվն է։ Հա, բայց նույնիսկ եթե Պուտինին էլ է, նորից ասեմ, Բալիկ ջան, մի երկու բան կարդացեք, էլի։ Խոսալուց առաջ կարելի է մի երկու բանի ծանոթանալ։ Այսինքն
Nicol Pașinianը փողոցով իշխանությունը վերցնելուց հետո այդքան միամիտ չէր, որ փողոցում իշխանությունը վերցնելուց հետո գնար նստեր կառավարության շենքում, ասեր ես վարչապետն եմ, աշխարհը ոչ մեկը չէր ճանաչի, թեպետ ոչ մի ոստիկան իր դեմը չէր փակի, բայց նա ասեց ոչ, կգնաք, կքվիարկեք, ես էլ կդառնամ վարչապետ, օրինական, որից հետո եղել է ընտրություն, եւ ընտրության արդյունքում Նիկոլ Փաշինյանի ղեկավարությունը հաղթել է անկախ նրանից, որից վերաբերվում է այդ իշխանության նկատմամբ որն է, եւ անկախ նրանից, եւ շատ-շատ մարդիկ, երբ որ ասում են, բա Նիկոլ Փաշինյանի ժողովուրդը ընտրեց, ժողովուրդ ջան, Նիկոլ Փաշինյանը փողոցը ֆռֆռում էր, դուք չընտրեիք, դուք գնացիք խորհրդարանը ընտրեցիք, բերեցիք խորհրդարան, ժողովրդի ճնշման ներքո խորհրդարան, ժողովրդի ճնշումից վախեցել էիք, չգնայիք խորհրդարան, գնայիք թաքնվեիք. Եթե դուք գիտեիք այդ վտանգի մասին, գնայիք թաքնվեիք. Այսինքն խնդիրը մենակ նա չի, որ ներքաղաքական պայմաններում համապատասխան ռուս պատգամավորը երևի մենակ լսում է մեր նախկին իշխանությունների երևի կարծիքները, որ մտածում է իշխանությունը անօրինական ձևավորվել եւ որ հենց իրանք են քվեարկել, մենք չենք քվեարկել. Դրա համար ուղղակի Ռուսաստանը այն վիճակում, ա, իրանց մոտել խոսքի ազատություն չկա, իրանց մոտ սահմանափակված է պատերազմի պատճառով, իրանք պետք է ուշի ուշով հետևեին Հայաստանում, մենակ նրա համար, որ Հայաստանը բազմակարծություն է, և պրոռուսական, և հակառուսական, և պրոամերիկյան, հակամ, դե երեք այդ գործընթացները բավական լայնորեն նաև միջազգային շրջանակներում լուսաբանվեցին, ավելի կոնկրետ ուկրաինական TV-ներ, ռուսական Telegram-յան ալիքները ողողված էին, հա։ Ին տպավորությունը կար պարոն Անտինյան, որ Հայաստանի հանրային գրեթե բոլոր շերտերը մասնակցում են երեք այդ քննարկմանը, քաղաքացիական հասարակություն, հանրություն, սոցիալական ցանցեր, իշխանություն եւ այլն։ Խորհրդանական ընդդիմությունից համայն դեպս ես այդ տպավորությունը չստացա, որ կա այդ քաղաքական գործընթացների ակտիվ ներգրավածություն, հետաքրքրվածություն։ Դուք նկատեցիք, որտեղ էր խորհրդանական ընդդիմությունը։ Խորհրդանական ընդդիմությունը ուղղակի իր տեղը չի գտնում, էլի այդ հարցը, որովհետև իհարկե չգիտեն ինչից խոսան, չգիտեն ինչ անեն։ Ասենք բանակցողին փոխենք, բայց ում հետ բանակցես, ինչ բանակցես։ Իրանք մտածում էին, որ գնան, որն էր իրանց ֆենոմենը, շատ փող ունեն, փողով մարդկանց կաշառեն, նրանք դուրս գան փողոց, ենթադրենք, ասեն Քոչարյանը մեր փրկիչ է եւ այլ հաղթանակի սիմվոլ է այս կոմենկում, բայց դա չաշխատեց, չէ։ Իդեպ ես ձեզ ասեմ, այն որ ասում են Քոչարյանը հաղթանակի սիմվոլ է, ես ասեմ, որ իրոք համաձայն եմ դրա հետ, որովհետեւ ուղղակի նայեք որ մրցումներ, ասենք թուրքի ճամպրուկ վազացնելու մրցումներում Իրան հավասարը չկար, այն ալեր նրանք առաջ կտան էին, էլի։ Եթե իրանք հաղթանակի սիմվոլ դա են համարում, ես ասում եմ, որ իրոք ինքը անգերազանցելի հնարավորություն ունի։ Ինքն է ֆիզկուլտուրնիկ տղա, ինքը հիմա էլ կարա այդ ճամբրուկները քաշտա, ոչ մեկը իրանց լավ չի կարա։ Եթե իրանք դա էին համարում, հասկացան, որ այդ փուչիկը պայթեց։ Եթե նրանք համարում էին, որ պետքա Ռուսաստանի հետ կարողանան համահունչ աշխատեն, որպեսզի Հայաստանում իշխանությունը կարողանան վերցնել, դա էլ չստացվեց։ Այսօր նույնիսկ իրանք այն աշճանի խայտառակ վիճակի, որ ինձ չգիտեն Ռուսաստանի հետ ինչ անեն։ Նոր հարաբերություններ, նոր Ռուսաստանի հետ շատ ավելի հեշտ կարան աշխատեն այն մարդիկ, ովքեր Ռուսաստանին քննադատել են, ովքեր ասել են, «Էս ինչ է սանում»։ Հիմա Ռուսաստանը այսօր խոստովանում, ասում է, «Բա գիտեիք մեր երկրի վիճակը ինչ է։ Բա մեզ լսեիք, իմանայիք, կարող է լսեիք, պատերազմ չսկսեիք»։ Ասում եք, բա ում մտքով կանցներ, որ միասնական արևմուտքը մեր դեմ կպայքարի։ Բա հարցնեիք, ասեինք, բա մենք գործընկեր չենք ձեզ։ Բա լսեիք այդ գործը։ Լավ, ի վերջո, այսպես ասեմ, Հայաստանի իշխանությունը չի որոշել, չէ՞ որ դուրս է գալիս, խզում է կապերը Ռուսաստանի հետ։ Չի ասել, չէ՞ որ Ռուսաստանը ռազմավարական դաշնակից է, չի։ Այսինքն անկախ նայես մենք ինչ կարծիք հայտնենք Ռուսաստանի մասին, մենք այդ ազդեցության տիրույթում ենք, չէ՞ մնում։ Հայաստանի իշխանության շնորհիվ կամ մեղքով, կամ վախկոտության, կամ համարձակության պատճառով, ով ոնց ուզում է թող անցալի։ Այդ պարագայում մեզ հետաքրքիր չի, թե ինչ է կատարվելու այդ մի երկրի հետ, որի հետ ճակատագիրը մենք կապել ենք, որտեղ ժողովրդը ընտրել այն իշխանության, որը չի ցանկանում հրաժարվի։ Այսինքն բա մեզ չեք ուզում լսեք։ Էն այս սկզբի չլսեցիք, ասես վերևից բոլորին նայելով, սա էլ ա մերը, սրանը կպատժենք, դրանը կպատժենք, կյանքը ձեզ պատժե, չէ՞։ Լեկտի ու ցինիկ ձևով ղազախների մասին խոսում էիք, գնացիք ղազախի դռան դեմը կանգնեցիք, որ թույլ տան ներս մտնեք, լեկտի ու ցինիկ ձևով վրացիների դեմ խոսում էիք, գնացիք վրացական մաքսակետում խեղճացած կանգնեցիք, որ ձեզ ներս թողեն, հետո էլ հարցազրույց տակ ու ասեք, մեզ չեն վիրավորում, ահա վիրավորում են, բայց այդքան չեն վիրավորում, շնորհակալ ենք,
Այսինքն դա մի անգամ ձեր հետ պետք է ըլլեր, որ հասկանայիք, որ մարդկանց հետ այդպես չեն խոսում, պետությունների հետ այդպես չեն հարաբերվում. Ես դրա համար եմ ասում, այս շոկից դուրս է գալու այդ պետությունը շուտ լսեր, ոչ թե պատերազմ անհաջողություններ չեր ունենա, պատերազմ չեր սկսի, որևէտեւ 2020 թվականից սկսած, երբ որ Բայդենն արդեն իր արտաքին քաղաքական հակառակորդ էր համարում թիվ 1 Ռուսաստանը պետք է նրա դեմ պայքարեն, իսկ մենք գիտենք Միացյալ Նահանգների միշտ արտաքին ճշտամի է ընտրում, մենք այդ քաշը չունենք, էլի ընտրության արտաքին ճշտամի ընտրենք, որ ժողովրդին մոբիլիզացնենք, իսկ Ամերիկան միշտ ունեցել է ամեն նախագահ մի հատ արտաքին ճշտամի, մեկն ասել է Իրանին եմ խփելու, մեկը Աղմանստան, մեկ էսկու, մեկ այնքո։ Հիմա Բայդենը այդ ամեն ինչը որ ասել էր, մենք չգիտեինք ինչ է կատարվում, մենք չգիտեինք, որ ՆԱՏՕ-ի ընդլայնման առիթով Ռուսաստանին ներքաշելու են եւ ինքը նախահարցակ առնելու Պուտինի պատկերացման միամիտ, որ ասում էր, եթե պատերազմ անխուսափելի է, առաջինը դու խփի։ Իսկ ով էր քեզ ասել, որ պատերազմ անխուսափելի է, այդ ով քեզ խափեց, որ պատերազմ անխուսափելի է, քեզ ներքաշեցին պատերազմի մեջ, ոնց որ լճացված խորհրդային միությունում Ամերիկայի Միացյալ Նահանգները խորհրդային միությանը ներքաշեց աղվանական պատերազմի մեջ, հետո հռհռում էին, ասում էին հարեսի գլխին սարկեցին։ Բա լսեիք, այդ օրինակը մենք բերել ենք պատերազմից առաջ, այդ բա գործընկերությունը ո՞րն է, վերևից նայել է, բա լսեիք։ Հիմա այսօրվա դրությամբ եթե հանենք Հայաստանի դաշտում քննարկումները, այնելեն դեպքում շատ ազատ քննարկումներ է, ամեն մեկն իր կարծիքն ասում է, ոչ մեկը կարծիքին չի բռնանում, նստեիք, հավաքեիք ու հասկանայիք, այսօր գոնե հասկացեք, թե ինչ է կատարվում։ Ի վերջո Հայաստանի ճակատագիրը մեծապես կախված է նաև այդ պատերազմից, պատերազմը ավարտվելու առնելու է նոր աշխարհակարգ, ինչպիսին ենք լինելու մենք վաղը, ինչպիսին ենք մենք լինելու այսօր, որ չկորցնենք այս պետությունը, մենք Ռուսաստանից ավելի անհանգիստ ենք, որովհետև մերը մի փոքրիկ պետություն է։ Բայց կարծես թե պարոն Անտոնյան, մեր քաղաքական շրջանակներն ու դերակատարները ավելի շատ կրկին, հա, ավանդույթի համաձայն ավելի ներքաղաքական գործընթացներ են առաջնային համարում, արտաքին մարտարավերները, այսպես արտաքին մարտարավերներով չպայմանավորված են իրենց գործողությունները, ես ինչու եմ այսպես ասում, որովհետև տպավորություն է, որ Հայաստան դաշինք արդեն ճաքեր է տալիս, Սունյաց թևը արդեն պատգամավորները կորցրել է, գիտեք Վահե Հակոբյանի կուսակցությունը, նրանք դուրս են եկել այդ կուսակցությունից մի շարք պատգամավորներ, եւ տպավորություն է, որ կարծես թե այս ընդդիմադիր շրջանակները եւ նաեւ իշխանական պատրաստվում են քաղաքական նոր շրջափուլի, որի մեկնարկը կարող է տրվել 2023 թվականի քաղաքապետի, Երևանի քաղաքապետի ընտրություններով, այսինքն մեր քաղաքական, այսպես ասած, վերնախավը միայն մտածում է կրկին Հայաստանի ներսում որևէ հաջողության համար եւ արտաքին մարտարավերներով չի պայմանավորում իր գործողությունները, եւ դրա արդյունքում է, որ խորհրդանական ընդդիմությունը այսօր կարծես թե անհաղորդ է այս զարգացումներին, որոնք կատարվում են Հայաստանի շուրջ։ Այսպես նայենք, խորհրդանական ընդդիմությանը հասարակությունը ցանկանում է վերադարձնել իշխանության, ուղակի ձևը չի գտնում, ձևն ենք մանգալի, թե բովանդակությունը։ Փնտրում ենք ձևը։ Այսինքն ձևը դուք փորձել եք, ասել եք գնանք ընտրության, այն դեպքում, երբ որ ես կարամ հանեմ մի քանի հրապարակումներ, ցույցտամ, որ միջև ընտրություն, ասեմ հանկարծ չգնանք, որովհետև Նիկոլ Փաշինյանը 18 թվականի ընտրությամբ հաղթել է, որից հետո 20 թվականին եղել է պատերազմ։ Մենք գիտենք, որ պատերազմում ինքը ունեցել է լրջագույն մեղքեր, ակնհայտ է, որի պարագայը մի քանի դեռ նոր ընտրություն չի եղել եւ հասարակությունը չի լեգիտիմացրել Նիկոլ Փաշինյան եւ ասել այդ պարտությանն էլ է։ Տեր, մի գնա ընտրության, թող ինքը իր թիմակիցներով գնա ընտրության, եւ նույնիսկ եթե հաղթի 99%-ը ստանա, դա լեգիտիմ չի լինելու։ Որտեվ դե ասել այդ ինչ ընտրություններ, որ քո արբանյական դիմություններին բերեցիր, մտցրեցիր եւ այլ եւ այլ։ Այս պարագայը իրան գնացին ընտրության, չլսեցին, երկարացրին, լեգիտիմացրին, հետո գնացին դրաստոցե կամ փողոց, էդ էլ նախապես ենք ասել, որ չի լինելու, դրեցին հասարակությանը, մեղադրեցին, ով մեզ չմիանա Նիկոլա եւ այլ եւ այլ, ամենավատ ահա բեկեցին, չգիտես ինչ, իսկ ով ահա բեկվեց, այդ բոլոր մարդկանց, որ ահա բեկում էիք, ահա բեկվեցին, կամաց դուք փոքրացաք, հետո հիմա եկել եք խորհրդարան, էլի անելիք չունեք, աշխարհակաղակական կողմնորոշում բացարձակ չունեք, այդ ձեր կողմնացույցը, որը մենակ ցույցեր ցույց տալի, հիմա կողմնացույցն էլ չի աշխատում, չկա, ոչ մի բան չկա, ի՞նչ է ճաքեր տա կամ չտա, ինչով են իրանք պահելու, միայն ասենք փող բաժանելով պահելը չի աշխատում, դա չլող բան, այ դրա համար հիմա խնդիրը նա է, եթե ժողովուրդը ուզենա ձեզ հետ բերի,
ու դրա միայն տարբերակը մանկա, իհարկե Երևանի ընտրություններն էլ դրան կնպաստի, ուրիշ բան էլ կնպաստի, բայց ժողովուրդը ձեզ հետ բերել չի ուզում, որովհետև դուք պարբերաբար խոսում եք նրա մասին, որ երեք լավ էր, քան որ այսօր, դուք դեռ երեքն եք սրբագրում նաև մի պատճառով, որովհետև դուք վաղվա օրը չգիտեք ինչ անելու, ասում եք ադ երեք լավ էր, չէ, այ ժողովուրդ ջան, տենում եք երեք լավ էր, մի հատ ասեք ձեր երեքվա կյանքի փորձով, անցած ճանապարհով, հաջողություններով, էքուց որն է լավը, թեգուս եթե նույնիսկ մենք չենք հասկանում, ձեր կողքը կանգնենք, օգնենք, որ դուք այդ լավը անեք։ Ասում է պարոն Անտոնյան, ընդդիմության օրինակ ազգային ժողով է ներկայացրել նախագիծ, որով ակնկալում է ազգային ժողովից հայտարարություն, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Աշխատում են մարդիկ։ Շատ լավ։ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Շատ են խոսել դրա մասին, մի հատ էլ ոչինչ, եթե իրանք նոր են նորից դրան անդրադառնում, նշանակում է դատարկ գլուխները չի մտնում, նորից ստիպված ենք մի հատ էլ անդրադառնանք։ Բա 2007 թվականին Մադրիդի փաստաթուղթ ստորագրող Ռոբերտ Քոչյանը ինչի՞ չէր ասում, որ պլեբիսցիտի արդյունքում մենք չենք ընդունելու, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Պատրաստ ենք ընդունել ցանկացած տարբերակ բացի դրանից։ Բա ինչի՞ չասեց։ Չասեց, չէ՞։ Ասեց վերջնական արդյունքում ինչ կընդունվի, կընդունենք։ Այսինքն այդ վերապահումը բա ինչի՞ չարեցիք։ Այդ վերապահումը ինչի՞ չարվեց Կազանում, երբ որ Սերժ Սարգսյանն էր ասում, որ հանրաքվե կլինի, այն ինչ որ կընդունի, վերջնական արդյունքը Արցախի կարգավիճակը կընդունի։ Բա ո՞ր է ձեր վերապահումը։ Բա ո՞ն է Ռոբերտ Քոչյանը գնաց Մադրիդում ասեց, որ Լեռնային Ղարաբաղի բնակչություն հասկանում ենք, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը լղիմի բնակչությունը։ Այդ նույն Ռոբերտ Քոչյանը չէր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակագրի հեղինակը, որի մեջ մտնում է Շահումյանն ու Գետաշենը։ Բա դուք ինչի հրաժարվեցիք։ Էնպես չի, որ դուք ասեք այդ տարածներից հրաժարվեցինք, որովհետև մեր ձեռքում չէր։ Դրա փոխարեն դուք ունեիք 7 շրջան ձեր ձեռքում, որով կարայիք բանակցեք։ Բայց հրաժարվելով Շահումյանից ու Գետաշենից, որը ձեր սահմանադրությամբ անգամ գրածա, մինչև տարածքային ամբողջականությունը վերականգնելը, այս տարածքները ազատագրված մեր իրավազորության ներքո է, բա հարցածակում, ո՞նց էիք դուք Շահումյանն ու Գետաշենը վերականգնելու, եթե որևէ բանակցության ժամանակ այդ խնդիրը չեք մտցրել, բայց չմտցնելով դա, դուք հրաժարվել եք Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից, որի համար դուք ունեցել եք օրինական հռչակագիր, օրինական հանրաքվե, օրինական սահմանադրություն, այսինքն դուք ինքներդ մի հատ պետություն եք ստեղծել, աշխարհին ասել եք մենք մերը ստեղծել ենք, ու դուք գնացել եք բանակցային սեղանի շուրջ, այդ պետությունից հրաժարվել եք, աշխարհը ձեզ այն ինչ պետք է ասի դրանից հետո։ Հիմա երբ որ դուք ասում եք Արցախը ճանաչենք Ադրբեջանի կազմում, դուք արդեն պիտի որոշեք, դուք ձեր, չեմ ասի միայն անգրագիտությամբ, չեմ կարծում, որ բոլորն անգրագետ էին, հանցավոր դիտավորությամբ, որովհետև ես ո պատահոշար չեմ անում այդ մարդկանց համար, ես ինչ անձնական խնդիր ունեմ կամ Ռոբերտ Քոչյանի կամ Սերժ Սարգսյանի, բայց երբ որ ես այդ փաստերը նշում եմ ու ասում եմ, որ այս մեկը ռուսի, թուրքի գործակալ ա եղել Նարիմանովը, SSID-ի նա թուրք ա, ինչի համար եմ ասում, որովհետև նայեք այդ տրամաբանությունը կայացած որոշումների և դուք կհամոզվեք, որ սա միայն անգրագիտության արդյունք չէ, սա դիտավորության արդյունք է, ու երբ որ դուք նորից դա շարունակում եք, նորից մի բան էլ ասեմ, որը իրանց էլ չի վերաբերվում, մի հատ հասկանան, այն որ ասում եմ, շատ կարճ եթե կարելի, ապագա երբ որ ասում են 96 թվականի դեկտեմբերի 2-ին եւ 3-ին Լիսաբոնում վետո դրեց Լևոն Տեր-Պետրոսյանը, չէ՞։ Ասեց Ադրբեջանը մի հատ փաստաթուղթ բերեց, որը մենք չընդունեցինք, վետո դրեցինք։ Ընդդիմությունն ասեց Լևոն Տեր-Պետրոսյանը 96 թվի ընտրություններին լեգիտիմ չէ, դրա համար ստիպված եղավ զիջի, կարելակացել Ադրբեջանը լեգիտիմ էր։ Իրանք էլ ասում են, չէ, տեսակ մենք Ադրբեջանը չընդունեցին։ Մեկը հարց տա, 96-ին այն ինչ որ դու մերժեցիր, վետո դրեցիր, 97-ին որ ասում էիր պատերազմի խաղաղություն, լրջանալու պահը, դրանից ավելի վատ բան էիր առաջարկում, թե լավ։ Մի հատ բացեք այդ փաստաթուղթը նայեք, բա եթե այդպես էր ու դուք համաձայնվեիք ու Ադրբեջանը համաձայնվան էիք, բա ինչի՞ չարեցիք։ Այսինքն դու ո՞ւմ ես ասում, որ այ եթե ինձ լսեիք, կանեիք։ Հիմա դուք երբ որ ասում եք անցյալը, որ նայեք, այն ժամանակ լավ էր, մենք էլ ասենք, բայց անցյալը դու անեիր, այն ինչի որ դու վետո ես դրել, խելքդ չի ասել, 97 թվին դու նույնն էիր առաջարկում, հիմա դրանից հետո դե նորը ասեք ինչ անենք։ Հայի յետին խելքը։ Շնորհակալ եմ պարոն Անտոնյան։ Ես եմ շնորհակալ։ Մեր դիտողներին հիշեցնեմ, լսեցին քաղաքագետ Էդվարդ Անտոնյանին, իսկ մենք շարունակում ենք գլխավոր իրադարձություններին հետևել առաջին դրատվականի ուղիղ եթերում։